հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, գիշեր հրեշավոր դեպք է տեղի ունեցել Գարկունիքի մարզի ազատ գյուղում տեղակայված պաշտպանության նախարարության զորամասի կացարանի հրդեհի արդյունքում զոհվել է 15 զինծառայող։ Պարոն վարչապետ, նախնական տվյալներով մասնավորապես ռազմական ոստիկանության հայտնած նախնական տվյալների համաձայն հրդեհային անվտանգության կանոնների խախտման արդյունքում տեղի է ունեցել բռնկում, որի ժամանակ օգտագործվել է նաև արգելված միջոց, խոսքը վերաբերում է ավտոբենզին։ Hospital çimdir.